Ապրեք այստեղ եւ հիմա։ Գնահատեք այն մարդկանց, ովքեր ձեզ սիրում են պարզապես նրա համար, որ դուք կաք։ Նրանք ձեր կյանքի ամենակարևոր մարդիկ են։ Ոտքի հարվածով փակեք դուռը դավաճանների եւ թուլամորթների առաջ եւ թույլ չտաք, որ նրանք խցկվեն ձեր կյանք։ Երբեք, երբեք ժամանակ չվատնեք պատժելու մարդկանց, ովքեր ձեզ դավաճանել ու ձեր հանդեպ ստորություն են արել։ Այդ կարևոր ժամանակը նվիրեք ձեզ սիրող մարդկանց։ Միշտ հիշեք, որ մարդկանց տեսակ կա, որոնց դուք երբեք դուր չեք գալու, որովհետև ձեր ներկայությունը զարթնեցնում է նրանց միջի դևերին։ Մարդու մասին երբեք չդատեք ըստ նրա ընկերների։ Հուդայի ընկերները ամենաանբասիրն էին։ Փորձեք ներել ձեր թշնամիներին, որպեսզի խաղաղ ապրեք, բայց երբեք, լսում եք, երբեք չմոռանաք նրանց անունները։ Եվ հիշեք, պարտված է այն պայքարը, որը դուք եք պարտված համարում։ Երբեք ձեզ չհամարեք պարտված ու չեք պարտվի։ Դուք եք որոշում երջանիկ լինել, թե ոչ։ Ոչ մի բան կախված չէ հանգամանքներից եւ այլ մարդկանցից, ամեն ինչ կախված է հենց ձեզանից, միմիայն ձեզանից, հավատացեք ինձ։ Երջանիկ եղեք, որովհետև կյանքը իսկապես հրաշալի է։ Երազեք ու մեծ երազանքներ դրեք ձեր առջև ու մի պահ կշրջվեք ու կտեսնեք, որ ձեր անգամ ամենաանիրականանալի թվացող երազանքը այլևս իրականություն է։ Ձեր երազանքների մասին ոչ մեկին մի պատմեք, մի խանգարեք նրանց ունենալ սեփական երազանքները։ Ու ամենակարևորը, ամեն օր, այսօր, հենց հիմա, հենց այս պահին ձեր սիրելիներին ասեք, թե որքան եք սիրում իրենց ու որքան կարևոր են իրենք ձեզ համար։ Ես դա արդեն արել եմ։ Խաղաղ տարի թող լինի բոլորի համար։